Yolcu'nun Genel Bakanı, Çalışma Yapıcı, Reformistler İlçalışı'nın. Dedim ben bu Türkiye Şunaklarla Bilgisayar Dedim ben bu tema talibi olarak yine, bu arada tek ayı temayı mı çözü, meş arzgi taşınabilir. Bu tarz yetkirneyi yolda kalabilir. Kursumun haykarı, մեր վերջին հնարավորությունը պահպանել է պետականությունը եւ մեր տարածքները, որոնք դեռևս բարեբախտաբար հնարավոր եղավ պահպանել, այդ թվում ռուսական կոնտինենտի միջամտությունը։ Ներկայումս դեռևս ունենում աշխարհում կռիվ աշխարհակարգը փոխելու համար, այսինքն փոխվում է աշխարհակարգը որպես այդպիսին, որը գոյություն ունի 90 թվականից սկսած, երբ որ նույնիսկ ես դասեր 86-87 թվականներից սկսած, երբ որ երկու դերերից մեկը համաշխարհային հասարակական միությունը եւ իր շուրջ գտնվող մի շարք երկրներ, սոցիալիստական երկրներ հրուզվեց եւ ուրեմն բացվեց ՍԱՀ պատերազմում եւ ուրեմն օտար երկրների գործակալություններին հատուցարարություններին հաջողվեց քայքայել իր ներսից եւ դա բերեց ուրեմն միավորել աշխարհի ձևավորումը։ Այսինքն շուրջ 40 տարի աշխարհում կար մի հասարակարգ, որը որ հիմնված էր մեկ պետության դոմինանտի վրա եւ մեկ պետության թերապևտի վրա, խոսքը իհարկե անգլոսաքսական Անգլիա, Միացյալ Նահանգներ համատեղ կառավարման մասին է, որոնք կառավարում են աշխարհը ոչ միայն ռազմական մեթոդներով, այլ կառավարում են աշխարհը նաև տնտեսական, ֆինանսական իրենցակներով։ Այսօր փոխվում է էլի հարցը, ոչ միայն ռազմական ուժերի փոխհարաբերությունն է փոխվում, այլ փոխվում է նաև ֆինանսական աշխարհակարգը, որովհետև դուք տեսնում եք երևի, որ գլոբալիզացիա, ապա գլոբալիզացիան դարձել է բավականին ուժեղ ֆինանսատնտեսական տրենդ, որը որ այսօր ուրեմն աշխարհում գոյություն ունի։ Եվ այս առումով իհարկե նաև գաղափարախոսությունների կռիվ է, նացիզմ, հականացիզմ և իհարկե ՆԱՏՕ-ի առաջխաղացման սահմանափակումն է, որը որ մենք ինքներս տեսնում ենք մեր տարածաշրջանում Թուրքիայի կերպարանքով, որը որ փորձում է մխրճվել տարածաշրջան եւ տարածաշրջանում դառնալ հիմնական դոմինանտ ուժը եւ թերադրում։ Այս փուլում իհարկե այն դիրքորոշումը, որ մի Հայաստանի իշխանությունը գրաված խմբակը, այդ դիրքորոշումը բնականաբար հակառակական հնարավորություն, որ նրանք փորձում են ուրեմն խաղալ մի քանի խաղ, այդ թվում Բրյուսելի հետ խաղը, որը որ հակադրվում է ռուսական լեզին, որովհետև Ռուսաստանը շատ պարզ հայտարարել է, որ թե հայ-թուրքական հարաբերությունները, թե հայ-ադրբեջանական հարաբերությունները գտնվելու են Ռուսաստանի այսպես ասած աջակցության կամ հետաքրքրությունների շրջանակում եւ գոտում։ Հետևաբար բրյուսելյան խաղը ուղիղ տորպեդահարում է ռուսական շահերին եւ չի վերում նաեւ մեր շահերի որևէ ձևով առաջխաղացումը, որովհետեւ այս փուլում մեր շահերը եւ Ռուսաստանի շահերը 100% համընկնում։ Չնայած որ հենց 3-4 շարժումը Ալիևը հայտարարել է, որ Բրյուսելը ազնիվ միջնորդ է եւ Ալիևի ջանքերը նույնպես խաղը բանակցային գործընթացը տեղափոխելն է Բրյուսելյան մակարդակին եվրոպական, ինչի ենթադրում է ուրեմն ամերիկյան հարթակ։ Եվ այս դիրքորոշումը Ադրբեջանի մեզ նույնպես հուշում է, որ այդ հարթակում Ադրբեջանը կարող է հասնել իր համար շատ ավելի լավ պայմանների, իսկ այդ պայմանը երկրի տարածքային ամբողջականության ճանաչումն է առանց Ղարաբաղի կարգավիճակի որոշակի ացման, ինչը կբերի խաղաղապահների դուրս գալու, որը որ ականհայտ է, հասկանում եք, մենք իսկ բխող
քաղաքացի։ Ինչ է հերթինքը մերի հայ ժողովրդի արցախյան հատվածի ուրեմն արտագաղթը, այդ մեր տարածքից, պատմական մարզից, երկրորդ հանրապետությունից, ոնց որ մենք անվանում ենք, երեքներ ճիշտ սպանազերները և վերջնական կորուստի։ Ինչի է պետք դա ամերիկացիներին ակնհայտ է, որովհետև դրանք հետևի Հայաստանից ռուսական բազայի դուրս բերումը, սահմանապահ զորքերի դուրս բերումը և Հայաստանը, ինչպես արդեն և ամբողջ տարածաշրջանը Հարավային Կովկասի կանցնի Թուրքիայի տիրապետության տակ, իսկ Թուրքիան ամերիկյան օպերատորն է մեր տարածաշրջանում։ Այս ծրագիրն է, որ իրականում է, և այս ծրագիրն է, որ ներկայիս Մամուլինի վարչախումբը փորձում է իրականացնել։ Ես մի հետարքիր դրված, որ Նիկոլի և Ադրբեջանի դիրքորոշումը հանդիպում են խաղաղապահների կցահարելու, խաղաղապահների տիրախավորելու գործում։ Երկուսն էլ զբաղված են դրանում։ Զարմանալի է պես փաստը և Նիկոլն է փորձում վարդապետել խաղաղապահների գործունեությունը, ներկայացնել դրանք որպես ուրեմն ոչ էֆեկտիվ, փորձում են չոր քննել, թե մեկը հարցրել, ոչ որ քննես, և Ադրբեջանն են նույնը։ Այսինքն նույնությամբ դիրքորոշումները համընկնում են նաև այս դաշտում։ Ինչ է հուշում են, որ Նիկոլի իրականացնում է այն ծրագիրը, որի մասին ես մի փոքր առաջ խոսեցի։ Եվ այն բոլոր այն ուժերը, ովքեր փորձում են խաղաղապահների տիրախավորել, ունեն մեկ նպատակ՝ նրանց հանել, այսինքն ռուսական ազդեցությունը հանել տարածաշրջանում։ Որևէ այլ նպատակ նրանք չեն ներկայացնում, թեև շատերը գիտակցում են, որ դրանով ես, նրանք հարվածում են այս ժողովրդի սրտին, պատճառելու այնդիսի վետ, որը որ անհուժելիք է և, ինչպես բրիշներ ասում են, անհամատեղելի է կյանքի հետ։ Ցավոք սրտի այդ դավաճանական դրսևորումները մենք տեսնում ենք աջուձախ, իշխանական համակարգից, ոչ իշխանական երբեմն ես հասարակական գործերջով հասարակական կազմակերպությունների զգամիավորումներից եվ։ Կա ես այո շատ նկարելով բան նշվեց այստեղ, որ մեր ժողովրդ է դա չի հասկանում, ինչ է խաղաղապահ և ինչով է նա տարբերվում սահմանապահից։ Սահմանապահները դա մեր հայկական զինված ուժերն են, Արցախի պաշտպանության բանակն է, Հայաստանի զինված ուժերն են և այդ, մենք ունենք ֆունկցիա պահել մեր սահմանները։ Մեր սահմանները գոնե Արցախում և հատկապես Արցախում բաց է մեզնից ոչ մեկ, այսպես ես պահելու ֆունկցիա չունի։ Եթե մեր ինչ պետական պայմանագրերով հայ թուրքական սահմանը, հայ իրանական սահմանը պահպանում են ռուսական սահմանապահ զորքերը, ապա Արցախի պարագայում, կամ Սյունիքի պարագայում այդ ֆունկցիան դրված է մեր հայկական զորամիավորումների և սահմանապահների վրա։ Հետևապես, խաղաղապահները այդ խաղաղապահները մենք դրել այդ ֆունկցիան։ Նրանք երկու հակամարտող կողմերի միջև պետք է Թուրքիստան հակամարտություն, բայց սահմանը պահելու ֆունկցիա պահանջել խաղաղապահներից դա երկու մանիպուլյացիա է նույն նպատակով փորձել վարձաբերել խաղաղապահների զորքերը։ Ի վերջո խաղաղապահները ցույց տվեցին, որ բախումների, կոնֆլիկտների դեպքում նրանք կարողանում են լուծել հարցը և ուրեմն ապահովել կրակի դադարեցումը և վերականգնել իրավիճակը այն առումով, որը որ կար մինչև կոնֆլիկտի ձևավորումը։ Պետք է ասեմ, որ շատ տարբեր հարց են այն, որ ով է և ինչպես է ապահովում խաղաղապահների գործունեությունը ֆինանսական առումով։ Մենք պետք է չմոռանանք, որ այն ամբողջությամբ ռուսական բյուջեի վրա է։ Իսկ գումարները հսկայական են։ Օպերացիայի սկզբից, այսինքն 20 թվականի նոյեմբերի 7-ից, մինչև օրս, թեև ճշգրիտ հրապարակված տվեր չկա, բայց
şahit bu uçak ekspertleri kurumuyuz. Önce 10 milyar dolar tir. Önce 10 milyar dolar. Aşamana kadar bazı. Rusakan bütçe nedeniyle Gorbezi başkanı yapsak. Gorbezi Türkçe'de Arsafi Boşinçasun ve Serastansan Şahin Kursu'na Arsafi Tarasun. Kartım en boş. Aynı vay Հայրենասերները ուղղեց քուրս կենտրոնում Երևանի կենտրոնում ասելով թե ռուսաբանները այն չարեցին, այս չարեցին եւ այլն, պետք է նաեւ պատասխան տան եւ բացատրեն, որ 10 միլիարդ դոլարի ծախսը, որ կատարել է մեր ռազմավարական դաշնակիցը, որ դա խաղապարտ չէ, կատակ չէ եւ հասկանալի է Հայաստանի բյուջեի համար ան երևակայելի նեստիվ։ Ինչ է պետք անել այսօր, ինչ է պետք անել եւ պետք է դարձավիճակի հարցը բարձրացվի եւ ֆիքսվի։ Մենք չենք ասում, որ մենք դեմ ենք խաղաղության բանակցային գործընթացի, իհարկե մենք փող ենք դրա։ Բայց խաղաղության բանակցային գործընթացը պետք է ֆիքսվի իր մեջ դարձավիճակի հարցը։ Ինչպես դիտեք Ադրբեջան, այդ կարգավիճակ, որևէ կարգավիճակ Արցախի համար նախատեսված չէ։ Բարեբախտաբար մեր ելի մեր դաշնակիցը, մեր դաշնակիցի ԱԳՆ-ը հայտարարեց, որ կարգավիճակի հարցը կա։ Եվ սա արդեն հույս է տալիս, որ մենք կարող ենք ապագայում, իհարկե այս շանսներից ազատվելուց հետո, ունենալ բանակցային գործընթաց, որտեղ այդ կարգավիճակի հարցը կբարձրացվի, կֆիքսվի հնարավորինս լավագույն ձևով։ Հաջորդ հարցը, իհարկե, եթե դա ունենում է կարգավիճակ, ուրեմն նա պետք է ունենա նաև պաշտպանության երաշխիքներ։ Եվ այդ երաշխիքները, եթե մենք չենք խաղում Մինսկի խումբ խաղը, իսկ այդ դա խաղ է, մենք տեսանք, որ Մինսկի խումբը մի դատակ երևույթ էր, որովհետև Մինսկի խումբը իր բոլոր սկզբունքներով անդեր պատերազմի ժամանակ մի կոպեկի օգնություն չբերեց մեր ժողովրդին, ով բերեց օգնություն, տեսանք Ռուսաստանն էր եւ մնացած, ուրեմն բացի դատարկ անիմաստ հայտարարություններից, հա, ընդ որում Մակրոնն ինչ որ ավտորացավ, հենց Էրդողանը մի քիչ վրեն ձայն բարձրացրեց, սսվեց ու դա մինչև սսված մնաց։ Այսինքն մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք, որ եթե մենք չենք խաղում Բրյուսել խաղը, Մինսկի խումբ խաղը, այլ մենք նվիրված եւ ազնիվ ձևով որպես դաշնակից համակարգում ենք մեր գործողությունները մեր ռազմավարական դաշնակցի հետ, ապա մենք այստեղ տեսնում ենք ապագա, ընդ որում այս խաղերի տարբերությունների համար մենք ունենք ընդհանրապես 3.5 տարի։ Դրանից հետո հարցերը շատ ավելի ցուրտ, շատ ավելի զգայուն եւ հնարավոր շատ ավելի ցավոտ։ Հետևաբար այդ 3.5 տարվա ընթացքում Հայաստանը պետք է այնքան ամրացնի իր հարաբերությունները Ռուսաստանի հետ, որպես հնարավորություն ունենա շատ ավելի հստակ եւ կայուն ձևով ապահովել երկու խնդիր՝ կարգավիճակ եւ ռուսական խաղաղապահների, իսկ ոչ են արել արդեն ոչ թե միայն խաղաղապահները, նաեւ զորամիավորումների ներկայությունը Արցախում։ Դա հնարավոր է անել հայ-ռուսական հարաբերությունների մակարդակը բարձրացնելու պրինցիպիալ նոր մակարդակի վրա, պրինցիպիալ նոր մակարդակի վրա։ Իսկ պրինցիպիալ նոր մակարդակը այսօրվա համեմատ դա միջնակայական պետությունը։ Սա մեր դիսկորոշումը, այսօր իդեպ ձեզ բոլորի հրավիրում եմ, երեկոյան մենք անց ենք ասնում Հանրահավաք համերգ նվիրված հայ-ռուսական դիվանագիտության 30 տարիներին եւ դա ես մեկ անգամ մենք ուզում ենք դրան ընդգծել, որ հայ ժողովուրդը ազնիվ եւ նվիրված դաշնակից է Ռուսաստանին։ Շնորհակալություն։